Germania e cancler Olaf Scholz-ը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Նրանք հստակեցրել են, որ բանակցությունների միջոցով հակամարտության դիվանագիտական լուծում կարող է լինել միայն Ռուսաստանի կողմից ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման և զինված ուժերի դուրսբերման դեպքում։ Շոլցն ու Զելենսկին պայմանավորվել են շարունակել կարծիքների փոխանակումը Ուկրաինային հետագա աջակցության հնարավորությունների շուրջ։ BRICS-ի երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների հանդիպումը տեղի կունենա վաղը տեսակոնֆերանսի ձևաչափով։ Այդ մասին երեկ կայացած կանոնավոր ճեպազրույցում հայտարարել է Չինաստանի ժողովրդական հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Վան Վենբինը։ Նշվում է, որ Ռուսաստանը նույնպես մասնակցելու է տեսակոնֆերանսին և ռուսական կողմին կներկայացնի Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովը։ Բալթյան երկրները եւ Լեհաստանը խնդրել են ՆԱՏՕ-ին զգալիորեն ընդլայնել Դաշինքի ռազմական ներկայությունը իրենց տարածքներում, ինչպես նաեւ այնտեղ տեղակայել լրացուցիչ զենք, հակաօդային պաշտպանության համակարգեր կանխելու հնարավոր ռուսական ուղղակի ագրեսիան։ Այդ պետությունները պնդում են, որ Ռուսաստանը կարող է արագ կենտրոնացնել ռազմական ուժերը ՆԱՏՕ-ի արևելյան սահմանի մոտ եւ Դաշինքը դնել պատերազմի առաջ որպես կատարված փաստ։ ՆԱՏՕ-ին ներկայացված փաստաթղթերով առաջարկվում է մինչեւ 20,000-անոց զորակազմ ուղարկել այն երկրներ, որոնց Ռուսաստանը կարող է սպառնալ։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Ալեքսանդր Պանկինը հայտարարել է, որ երկիրը դիտարկում է Եվրոպա հանքային պարարտանյութերի մատակարարման, ինչպես նաև Սևծովյան նավահանգիստներից ուկրաինական հացահատիկի արտահանման հարցերը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերիշն առաջարկել է թույլատնել Ռուսաստանից և Բելարուսից կալիումական պարարտանյութերի արտահանման սահմանափակումները Ուկրաինայից հացահատիկով նավերի փոխադրման դիմաց։ Անդրադառնալով այս թեմային, Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ասել է, որ հիմնական խնդիրը ուկրաինական նավահանգիստների և ամբողջ ջրային տարածքի ականապատումն է, ինչը նավարկությունը տարածաշրջանում դարձնում է չափազանց վտանգավոր։ Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարար Ժան Ասելբորնը կարծիք է հայտնել, որ Թուրքիան չի խոչընդոտի Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, քանի որ Անկարան չի կարող իր վրա վերնել երկու երկրների անդամակցության մերժման պատասխանատվությունը։ Նա ասել է, որ Էրդողանը ավելի շատ մտահոգված է քրդական խմբերի հետ կապված իրավիճակով։ Ուկրաինացի զինծառայողները, որոնք շրջափակված են Ազովստալ կոմբինատի տարածքում, շարունակում են գերի հանձնվել։ Այսօր այդ մասին հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ գեներալ-մայոր Իգոր Կոնաշենկովը։ Նա ընդգծել է, որ ընդամենը երկու օրվա ընթացքում գերի է հանձնվել 959 հոգի, այդ թվում 80 վիրավոր, որոնցից ստացիոնար բուժման կարիք ունեցող 51 մարդ տեղափոխվել է Դոնեցկի ժողովրդական հանրապետության Նովոզոդովսկի հիվանդանոցում։ Սնեղարսայան, իրական լուրեր։